դալի հերթական ապացույցն այն բանի, որ դուք մտահոգ եք մեր պետության և մեր ժողովրդի ճակատագրով, դուք շատ ավելի մտահոգ եք մեր պետության և մեր ժողովրդի ճակատագրով, քան այն վերնախավ կոչվածը, որը մենք այս տարիների ընթացքում արտադրել ենք, կամ որոնք տարբեր ճանապարհով փաթաթվել են մեր ժողովրդի և մեր պետության վզին։ Մենք ամեն անգամ որևէ բան սկսելուց առաջ անընդհատ վերլուծում ենք։ Ինչու է, որ մենք անընդհատ ընկնում ենք ինչ-որ պրոբլեմների մեջ։ Դրա պատճառները շատ են, և ամեն անգամ այդ պատճառները պետք է վերլուծվեն, որսի մենք հասկանանք, որն է խորքը մեր պետության անկայունությունների, անընդհատ ցեխի մեջ խրվելու։ Դրա պատճառներից է ես ենթադրում եմ նաև այն տգետ և սարքած մտածողությունը, որը հետևյալն է։ Նայեք, մեր պետությունը ենթադրել է, որ այսպես է, միշտ կառուցվել է բացասական թեզիսների վրա։ Դա կոչվում է նեգատիվ դիալեկտիկա, բացասական նեգատիվ թեզիսների վրա։ Օրինակ, աղքատությունը հիմնավորող բան կա, թեզիս կա, սարքած։ Դե մենք փոքր ժողովուրդ ենք, սովորական ժողովուրդ ենք, յոլագնացը։ Եթե մենք փոքր ժողովուրդ ենք, էլ դա այդպես, ուրեմն նորմալ է, որ մենք այսպես ենք ապրում։ Մեզ միշտ, դե գիտեք ինչ կա, ցանկացած քաղաքական ուժ, քաղաքական անհատ, սովորական քաղաքացի, ով երբևէ պետության տարածքների պաշտպանությամբ է հանդես եկել, իրեն հակադրել են շատ վտանգավոր և մեղադրական թեզ, դե դու ոչ մի թիզական ես, հայրենիքը պետք է հանձնել հանուն հայրենիքի փրկության։ Սա այս 30 տարի մեր ժողովրդի վզին փաթաթված հակահայ և հակամարդկային թեզիսներն են։ Շատ անգամ տեսեք, մեր ժողովրդի ձեր, մեր ունեցվածքը, ազգային ընդերքը կողոպտելու համար բերել են լիբերալիզմի, բայց իրենց համար ուլտրալիբերալիզմի, իսկ մեզ համար հակապետական թեզիսներ, դե լիբերալ պետք լինի պետությունը, դրա համար ամեն բան պետք է հանձնենք օտարին, որսի կարողանանք ապրել։ Այսինքն մեր պետությունը կառուցվել է բացասական թեզիսների հիմնավորումների վրա, և սա է նաև պատճառը, որ մենք անընդհատ գնացել ենք կանգման։ Այս ճանապարհով, այս սիստեմով աշխատել է Հայաստանում նաև ընդդիմություն կոչված է։ ընդդիմության մոտ եղել է անասնական բնաստ, անընդհատ խանգարել իշխանությանը։ Մեզ մոտ ընդդիմություն կոչվածը վերածվել է դիսիդենտների շարժման, անընդհատ բողոքել և ոչ երբևէ օգնել իշխանությանը աշխատելու։ Հիմա մենք խորհրդանական հանրապետություն ենք, տեսեք, ամբողջ պետությունը կախված է մեկ խորհրդարանից։ Օրինակ իսկ նախագահականի դեպքում կա նախագահ և խորհրդարան, սրանք իրար հավասարակշռում են։ Խորհրդանական համակարգի դեպքում չկա հավասարակշռող ուժ, հետևաբար խորհրդարանը ինքը ներսից պետք է հավասարակշռվի։ Դրա համար պետք է հասկանանք մեկ բան, խորհրդարանը հակադրությունների սիստեմով չի աշխատում, սա միշտ վերել է փլուզման, ինչի վկայություն է հիմա այսօր արտահայտ խորհրդանական ընտրությունները։ Եթե մենք խորհրդարանում կունենայինք նորմալ ընդդիմություն, մենք այսօր կգնայինք հերթական ընտրությունների։ Բայց քանի որ մեր ընդդիմություն կոչվածը դիսիդենտ է, նպատակը իշխանության ոտքերից կարչելն է չամուրի նման, մենք այսօր կանգնած ենք արտահայտ խորհրդանական ընտրությունների շեմին։ խորհրդարանը աշխատում է սուբսիդիարության, այսինքն կարեկցանքի, իրար օգնելու սկզբունքի վրա և ոչ երբևէ կոնֆլիկտների կամ հակադրությունների։ Հետևաբար մենք տիփոխենք նաև Հայաստանում ստեղծված այս քաղաքական մշակույթը։ Եվ մենք ձեզ առաջարկում ենք, եթե դուք մեզ կոչեք ընդդիմության մանդատով, ապա մենք ձեզ վստահեցնում ենք, որ մենք աշխատելու ենք բացարձակապես նոր քաղաքական մշակույթով, որի նպատակն է իհարկե իշխանությանը պահել մանրադիտակի, ոստնյակի տակ, բայց օգնել իշխանությանը հանուն պետության, և ոչ երբևէ կախվել իշխանության ոտքերից, որ խրեն անընդհատ ցեխի մեջ։ Եվ այսպես աշխատել են Հայաստանի քաղաքական օլիմպում, ինչ-որ ճանապարհներով բարձրացած, բայց Հայաստանի և այժմ ժողովրդի կյանքի հետ կապ չունեցող,
բայց իրենց վրա քաղաքական ուժեր գրած, բայց ոչ երբևէ քաղաքացիության հետ կապ ունեցող մարդիկ։ Հետևաբար, որպեսզի Հայաստանը ունենա կյանք եւ ապագա, Հայաստանում պետք է լինի շրջադարձ։ Մենք այս բացական նեգատիվ համակարգը պետք է փոխենք դեպի պոզիտիվ դրական համակարգ։ Եվ ես վստահեցնում եմ, որ այն դաշինքը, որը ձեր առջև կանգնած է, եւ որը նաեւ մեր ժողովրդի պահանջի, նաեւ իմպերատիվ պահանջի արդյունքում ստեղծված քաղաքական դաշինք է, որտեղ ես վստահեցնում եմ, մենք մինչեւ այս դաշինքը ստեղծելը եղել է մտածում, որ պետք է առանձին մասնակցենք, բայց տարբեր տեղեր մեր ժողովրդի հետ հանդիպելով մեր ժողովուրդը դրել է պահանջ միավորվեք եւ հանդես եկեք միասնական ճակատով, ինչը որ մենք արել ենք։ Եվ նորից ձեզ ուզում եմ հայտնել հետեւյալը. այն ուժերը, ովքեր որ ներկայանում են որպես նոր քաղաքական մշակույթի կրողներ, հեղափոխության աջակից ուժեր, ովքեր որ չեն միացել այս դաշինքին, վստահ եղեք, ինչպես ասում են բակերում, որ դրանց տակը մի բան են չի։ Հետևաբար այսօր Հայաստանի եւ հայ ժողովրդի քաղաքական պահանջի եւ այդ պահանջի ձևավորված ուժը ձեր առջև կանգնած է։ Եվ մենք ձեզ խոստանում ենք, որ Հայաստանը այսուհետ, այսօրվանից սկսած, պետք է զարգանա դրական մեսիջներով եւ ոչ երբեւե այն թեզիսներով, որոնք պատահել են մեր վզին։ Դրա համար, ինչպես միշտ, հիմա եւս ես ձեզ ասում եմ, ոգիները տեղը պահեք, ամեն բան լավ է լինելու։ Շնորհակալ եմ։ Սիրելի եւ հարգելի սպիտակցիներ, ուրեմն այսան քաղաքն է, որը եղել է 19-րդ հաջորդ ուշադրության կենտրոնում եւ այդպեսի մնում է։ Ցավալի է, որ այդպես է, բայց հուսանք, որ սրանից հետո այդ ուշադրությունը կվերածվի դրական փոփոխությունների, ուրեմն այդ կենտրոնատեղի։ Ուրեմն ասեմ հետեւյալը, որ մեր տպավորությամբ Հանրապետությունում ընդրաշավը ձգտում է կակատնակետի, որտեղ յուրաքանչյուր կուսակցություն, նույնիսկ այն կուսակցությունները, որոնք կուսակցություն չեն, կազմակերպություն եւ քաղաքացի դիրքորոշվում է։ Ուրեմն դիրքերը նշմարվում են, խնդիրները պարզվում եւ յուրաքանչյուրի համար հարց է առաջ գալիս, որ քաղաքական կառույցին են առաջ մղելու։ Սա շատ կարեւոր է Հայաստանի համար ճակատագրական ուժերի ապրած այս ժամանակաշրջանում։ Ինչպես որ մենք մինչև այս հանդիպումը զրուցում ենք իրար հետ, ես կարծում եմ, որ դուք հատկապես համայն հայությունը եւ Հայաստանի քաղաքացիները միասին մեզ օժտելու եք Հանրապետությունում երկրորդ ուժային կենտրոնի բաղադրիչով։ Երկրորդ ուժային բաղադրիչ Քոչարյան Ռոբերտը չի լինելու։ Քոչարյան Ռոբերտը իր Հայաստան դաշինքով չի անցնելու։ Ինչի համար ասում եմ հետևյալը։ Հայ ժողովուրդ, աշխարհով մեկ գրիմ վաշ, խնդիր չկա, չեկվեք գրիմ, նո Արմենիա նաշ, միադադին, բացառված է, Հայաստանը մերն է եւ մենք գրիմ հետ գործ ունենք, գրիմը ձերն է, չեկան ձերն է, կանգեբները ձերը, մերը մեր ազգային անվտանգությունն է, մերը մեր բանակն է, մեր ժողովուրդն է եւ առաջագործական Հայաստանն է, որ աշխարհում միակն է, եզակին է։ Այդպիսի Հայաստան չկա, աշխարհում այդպիսի երկիր չկա, չի կարող լինել եւ հայ ժողովուրդ առաջագործության հայրենիք է։ Դրա համար է գրին վաշ եւ այստեղ դուք գործ ունեք, ոչ է 5-րդ չարասյունը գործ ունի։ Հիմա ինչ եմ ուզում ասել, սա ոչինչ չի նշանակում օրարտակին հարաբերությունների ոլորտում, մանավանդ այն հայվանների համար, թույլ տվեք այդ բառն ասեմ, երբ ասում ես մեր աշխարհայացքը, մեր քաղաքական դիրքորոշումը Հայաստանակենտրոն է, ասում ես դու քաղարուս եք, ես ասում եմ հայվան, մենք ուղղակիորեն Հայաստանակենտրոն ենք, այնպես ենք, ինչպես Աստված մեզ ստեղծել է, մնացածը դուք եք, դրա համար էլ ղրիմը ձերն է, բայց Հայաստանը ձերը չի լինելու, մաֆիան էլ մեղը չի, դա օտար ներդրում է, Հայաստանում մաֆիա չի լինելու, եթե լինել այս դաշինքը։ Իհարկե շատ դժվար, տևական եւ ցավագին աշխատանքի հետ է կապված, բայց Հայաստանում մաֆիա չի լինելու, կողոպտիչներ չեն լինելու, բայց Հայաստանում լինելու է արդյունաբերություն
տնտեսություն, մշակույթ, բարձր մշակույթ։ Ես այսօր խնդրել եմ իմ գործընկերներին, բերեք ուրեմն Սպիտակում երաշտյան ժամանակ հնչեցնենք Արամ Խաչատրյանի Գարանե բալետից որևէ հատված, որովհետև այդ բարձր մշակույթը մերն է, ձերն է, համաշխարհային է, աշխարհինն է, այդ թվում նաև Ռուսաստանինն է, այդ թվում նաև Ճապոնիայինն է։ Ես ասեմ նաև, Գայանե բալետը նաև արաբական աշխարհի մեր բարեկամ ժողովրդներին է, որոնք ամեն շաբաթ այդ բալետը հնչեցնում են։ Դրա համար էլ մենք ասում ենք, այո, Ղերիմը մերը չի, բայց Արցախը մերն է, այնինչ որ մերն է, մերն է, ինչը որ մեր ձեռքը չի, տարիների տարիների ընթացքում մենք կվերականգնենք։ Եվ հայկական քաղաքակրթությունն ու մշակույթն է մերը, այստեղ որևէ կասկած լինել չի կարող։ Հիմա տեսեք ինչ է լինում։ Իհարկե մեր ժողովրդի ամենամեծ հատվածին, նաև հանդիպումներից Ռուսաստանի հետ հարաբերությունների հարցն է մտահոգում, որտեղ դա շատ կարևոր է մեզ համար։ Նախ գեոստրատեգիական իմաստով, երկրորդը պատմական հարաբերությունների պատմության իմաստով և նաև մեր հայրենակիցների քանակի իմաստով, որոնք ցավոք սրտի Ռուսաստանում ավելի շատ են, քան ուրեմն Հայաստանում։ Ռուսերեն ավելի շատ են սովորում, մեծ մասը, մի մասը նաև, այսպես ասենք, կամ ովիչ օվնաներ են, բայց այդուհանդերձ Ռուսաստանում են։ Մենք պետք է կարողանանք ստեղծենք մի երկիր, որը կհարաբերի Ռուսաստանի հետ հարաբերությունները հավասարակշռման ձևով և հավասար պարտներության քաղաքականություն կվարի։ Այնպես որ մեր ասածի մեջ որևէ ուրեմն խնդիր չկա Ռուսաստանի հետ, կա պահանջ մեզ հետ հարաբերվել այնպես, ինչպես հավասարը հավասարի հետ։ Իհարկե Ռուսաստանի հետ սա ցավագին հարց է, բայց մեր ուրեմն մուտանտ հայերին ասեմ, դա ձեր բերովի է և դուք դա չեք կարող Քոչարյանների հետ միասին տորպետահարել։ Խոսքը սպերաբերվում է Գուրգինովներին, Միրզաևներին, Բագդասարովներին և չգիտեմ ինձ Զահրումարի։ Ուրեմն մենք Ռուսաստանի հետ գնում ենք հարաբերությունների կարգավորմանը, հավասար հավասարի, եթե գուզեք այդ պայմաններում եղբայր եղբոր հետ, բայց ոչ ուրիշ իմաստով։ Դրա համար նաև պետք է խնդրել ընտրությունների նախորյակին, բարեկամ Ռուսաստան ժողովրդություն, մենք ձեզ առաջարկում և խնդրում ենք ձեր ազդեցության գործակալական ցանցով ընտրությունների վրա չազդեք, չի անցնելու, որովհետև մեր ժողովրդի պետությունն է ստեղծում։ Երկրորդը, Ռուսաստանում ապրող հայերի մուտանտ տեսակին, որոնք գողապետության բաղադրիչ են, որոնք Հայաստանում կամ Հայաստանի հաշվին հարստացել են, այսօր որպես խոտկա Հայաստան են ժամանել, չեք անցնելու, բացառված է։ Ոչ մեկը ձեզ թույլ չի տալու որևէ գյուղի կամ քաղաքի օգնելու պատրվակի տակ շահույթներ ապահովելու պայմանով Հայաստանում եղանակ ստեղծեք, չեք կարող։ Դուք պետք է լինեք այնպիսին, ինչպես Ամերիկա հայերը, ինչպես Ֆրանսիա հայերը, որոնք հայրենիքին օգնում են իրենց հնարավորության չափով, բայց երբեք իրենց խլամ եղբորը գյուղապետ քաղաքապետ չեն նշանակում, իրենց խուլիկան ընկերոջը քաղաքապետ պատգամավոր չեն դարձնել, չի անցնելու։ Ձեզ զգուշացնում ենք, եթե դուք դա շարունակելու եք, ուրեմն խոսքս վերաբերում ռուսաստանաբնակ այն հայերին, որոնք Պուտինին տեսնելով փրվում են ոտերի տակ, ասում են ռուսահպատակ ստրուգներ ենք, ճորտեր ենք, երկակի ուրեմն այդպիսի ժողովուրդ գիտեք կենդանիներ կան, որոնք մուտանտ են, երկու կենդանու միացություն են, բայց Հայաստան են գալիս հայի տեսքով բենջակ ուսերին, դոլարը գրպաններում։ Ես այդ դեպքում առաջարկում եմ, չի լինելու, և սրանք իմացեք, չպետք է լսել սրանց, որոնք եկել են տեսանք Քոչարյան Ռոբերտին կարգելու որպես Հայաստանի մարզպետ, տահճապետ, եթե գուզեք, որովհետև նա պատասխան չի տվել իր արած ամեն ինչի համար։ Այդ սահմանադրական դատարան, ինչ-որ դատավորներ, մաֆիա և այլն իրենց դատարանով արդարանում են, իրենց դատարանով ուրեմն արդարություն ստեղծում ճակերտներում։ Մենք դատարանների հարցը բերելու ենք մեջտեղ, բնական է, և դուք տեսնում եք մեր շարքում նրա համար պայքարի առաջամարտիկները։ Դրա համար ինչ եմ ուզում ասել, վեր խոսքս փակում եմ, Ռուսաստանում ապրող հայերի տեսակներ, մուտաններ, դուք մեր հարաբերությունները պետական Ռուսաստանի պետության հետ մի վատացրեք, դուք վատթարագույն դեր խաղացիք, և այդ ուրեմն Մարգարիտա Սիմոնյաններ, Սիմոնովնաներ, ուրեմն իմացեք, դուք հ
հայ ռուսական հարաբերությունները ոտնահարեցիք, փչացրիք ինչ կան կարող եք անում մի բանի, որովհետև Հայաստանն ընտրել է իր խորհրդարան, իր վարչապետին եւ պաշտպանում է իր վարչապետին եւ այսօր պաշտպանելու է Շիրինյան ու Բաբաջանյան ժողովրդավարների դաշինքին, սա ձեր գործը չի, ուրեմն տեսեք, սրանց համար եմ ասում, խոսքը փակում եմ, դուք չեք կարող Հայաստանում եղանակ ստեղծել, հայը նա է, Պատկանյանին եմ ցիտում, որ գիտի իր լեզուն, քննարկում է իր մշակույթը, քննարկում է իր մշակույթը, քննարկում է իր քաղաքական պատմությունը, դուք անշուշտ մեծ մասով ռուս եք, բայց մերժված Ռուսաստանի կողմից, այնպես ինչպես եղել է դարերով, բայց դուք հայ չեք, հաջորդի անունից չեք կարող խոսել, ուրեմն ցիտում եմ նոր Նախիջևանից սրանց հարազատ Պատկանյանի խոսքերով, ով է հայը, հայը նա է, ով պայքարում է Հայաստանի ազատության եւ անկախության համար, ուրիշ ոչինչ, մնացածներ ուրիշի ստրուգներ են, գործակալական ցանցեն ազգային պատկանելության խաթարված անձնագրերով, եւ ես սրանց ուզում եմ ասել, ուրեմն Սակաշվիլու իշխանության տարիներին, Սակաշվիլուն դուք գիտեք Պուտինն ատում էր, բայց ես էկրաններին չեմ տեսել մի վրացի, որը արշավանք կազմակերպի Սակաշվիլու դեմ որպես վարչապետի եւ Վրաստանի պետության հանդեպ, չքվեք մեր տեսադաշտից, այս տեսակը, որը դային վրացահայություններ Թիֆլիսում 1918-ին, որ Հայաստանի Սարդարապատի ծանրագույն օրերին խանգարում էր Հայաստանի ինքնապաշտպանության, ասում էր սուս մնացեք, անկախություն մեզ պետք չի, իսկ ես ասում եմ, անկախությունը մեր արյան մսի մեջ է, որտեղ մենք հազարավոր տարիների պատմություն ունենք, այս բոլորը նրա համար է, բարեկամներ, որ մենք գնանք դեպի ընտրություններ մի նշանախոսով, հեղափոխության ուժերը խորհրդարան պետք է մտնեն այնքանով, որքանով նրանց մանդատ կտա մեր ժողովուրդը, դուք կտաք, իսկ անցյալի ուժերը, ուրեմն գողապետությունը, ռուսահապատակ, լինի թե ուշ ճապոնահապատակ, թուրքահապատակ, սորոսական եւ այլն, ոչ մի ուշ չի անցնելու Հայաստանի խորհրդարան, այստեղ մեր հոգին եւ մարմինը պատնեշ է լինելու, ոչ մեկը չի անցնելու Հայաստանի խորհրդարանում, պետք է լինեն նորմալ հայկական, ուրեմն իրականությամբ ամրող մարդիկ, նաեւ ազգային այն փոքրամասնությունները, եզդիներ, քրդեր եւ այլն, որոնց համար համապատասխան տեղեր են հատկացված, մուտանները չեն լինելու, արևելյան, արևմտյան, սորոսականներ չեն լինելու, եվրոպական կամ ռուսական ֆեստեի ստեղծած սորոսականներ չեն լինելու սրանք, մեզ հետ լինելու է այն, ինչ որ մենք ուզում ենք, բայց մեզ հետ լինելու է այն, ինչ որ նոր Հայաստանն է, եւ այդ Հայաստանը Ռուսաստանի հետ գնալու է հարաբերությունների կանոնավորման ճանապարհով, մենք դա անվանում ենք ֆինլանդականացում, եթե այս ճանապարհով է, մենք ամեն մի հարցում ընդառաջ ենք ցանկացած պետության, շատ չզգուշանաք եւ չվախենաք այն իմաստով, հսկա երկրներ տեղաշարժ է լինում, Միացյալ Նահանգները վերադառնում են, բայց ես կրկնեմ երեկվա ասածս, բարով վերադառնաք, բայց արագ վերադարձեք, ձեր տանդաղ վերադարձը կարող է մեծ կորուստների արդյունք ունենալ, վերադառնում կամ առաջին անգամ գներեք, ուրեմն Հայաստանի տարածք է մտնում ահ գիգանտը, առաջ ուրեմն սերիալների տեսքով, այսօր իսկական ռազմավարական պոտենցիալով Հնդկաստանը, արագացրեք ուրեմն Զանգեզուրով ձեր մուտքը դեպի Հայաստան եւ դեպի Ֆինլանդիա, Եվրոպա, ինչպես դուք կամենում եք, չինացիներին արագացրեք ձեր ներդրումները 450 միլիարդի դեպի Իրան, Իրանի հզոր պետությանը չափազանց ձեռնտու է տարածաշրջանին, նաև Ֆրանսիային, մնացածը չեմ ուզում, ես արդեն մանրացնեմ, սրանք այն իրողությունները, որոնքով մենք շարժվելու ենք առաջ, եւ ես ձեզ կոչ եմ անում նորից վերջին անգամ, այս որտեղ մեր հանրավակների կարծես թե ժամանակը սպառվում է, որտեղ ժամանակը գնում է, եւ ես ձեզ ուզում եմ զեկուցած դինեմ, Շիրինյան Բաբաջանյան ժողովրդավարների դաշինքը երկրորդ տեղում է, դոլարային սոցիոլոգիան չի կարող խեղաթորել այդ իրականությունը, երկրորդ տեղում է, բայց մեզ պինդ երկրորդ տեղ է պետք, Քոչարյան Ռոբերտը չկա 7%-ի շրջանագում, Հայաստան դաշինքը չպետք անցնի եւ ձեր ջանքերով չպետք անցնի, որովհետեւ չանցնի, ընտրություններին պետք է լինի ակտիվ մասնակցություն, որովհետեւ Հայաստանում
գող հավասար 7% չկա եւ չի կարող լինել։ Դա փոքր մի սեգմենտ է, ընդհանրեն 2 և 3%։ Հիմա չվիրավորելու ասեմ հետեւյալը։ Այդ դաշինքում գտնվում են զանազան դեպքեր ու տեսքեր։ Եթե չեն ուզում գյուղապետության բաղադրիչ լինել, թո դատարաններում ապացուցեն իրենց արտարացի լինելը։ Եվ այսպես բարեկամներ, մնացածը ձեզ շատ ենք շարադրել, մենք առաջին անգամ Երևանից ձեզ բաժանում ենք նաև նախընտրական բյուլետենը, որտեղ ամեն ինչ գրած է տնտեսության եւ այլ ոլորտներում վերափոխումների մասին։ Եվ հետո պարոն Բաբաջանյան, ես Տիկին Սաֆարյան, Ստեփան Եվանն, Հայկ Սուփյասյան, այնքան ենք ելույթ ունեցել, որ մնացած ամեն ինչը ձեզ հայտնի է, դրա համար ես չեմ ծավալվում մնացածի մեջ։ Եվ ինչպես ասում են ընկերը, կոլեգան, պինդ մնացեք, դժվար է լինելու, բայց լինելու է հաստատ, բայց դժվար է լինեց։ Մենք գնալու ենք մեր երկրի վերականգնման ճանապարհով։ Երկրորդ տեղով սատարելով կառավարությանը կազմվող, քննադատելով, որտեղ որ պետք է, եւ կատարելու ենք առնվազն ընդդիմության պոզիտիվ կամ դրական ֆունկցիան, որ աշխարհում խորհրդարանական հանրապետության դրական հատկանիշն է։ Հաջողություն ձեզ, Սպիտակնետո մնա հիմա սրանից հետո, մեր հաջողությունների եւ միասնության խորհրդանիշ, բայց միասնություն ոչ գողապետության հետ դա չի լինելու։ Մաֆիայի հետ միասնություն չի լինում, բարեկամներ։ Հստակ է, այդպես չեք բարգավաճ, իմացեք։ Սիրելի ժողովուրդ, սիրելի սպիտակցիներ, ասեմ, որ առաջի անգամ եմ այս տարիների ընթացքում Սպիտակում այսպես հանգրվանել։ Ցավում եմ, որ այս սիրուն քաղաքը ենթարկվել է երկրաշարժի եւ վերակառուցվում է, այդպես չի, որ ինձ շատ դուր եկավ, ես այստեղ կիսատ շատ հարցեր տեսամ։ Այո, Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը, ովքեր այդքան, ես իրանց ինչ հարցնեմ, իրենք ասում են ամեն ինչ լավ է, տեսեք ինչ մեծադիր նկարներ է անբաստանյալ Ռոբերտ Քոչարյանը կոպցրել, դեռևս նրա վճիրը չի մտել օինական ուժի մեջ, վերաքննիչ դատարանում գործը քննվում է, բայց ինքն իրեն արդարացված է համարում, էլ չեմ ասում, որ առաջարկյանում ընդհանրապես գործը չի քննվել, բայց մարդը Հայաստանի պատմության մեջ առաջի անգամ չքննված գործով իրեն համարում է արդարացված։ Ինչևէ, ես շատ ուզում եմ, որ մեր խոսքը իրենից չսկսենք, բայց քանի որ նրանց հետ է կապված այսօրվա դատա իրավական համակարգը, իսկ այստեղ մարդիկ կա, որոնք չեն կարող այս դատա իրավական համակարգի մասին դրական կարծիք ասել իրենց անձնական գործերով, ու տեսել են, թե ինչ կարգի նախաքննական մարմիններ ունենք, կենտրոնի քննչական բաժինը ինչպես ամատի վրա խաղացած այս գործը ման տալիս, վերջում էլ ասում եմ, կարճում եմ, ինչ ես կարճում, ինչ ես քննել, որ ինչ կարճես, բանկից վախենում են, օլիգարխներից վախենում են, Քոչարյանից վախենում են, Քոչարյանի թիկնապահներից վախենում են, այդպես վախեցած քննչական մարմինը ո՞ւմ է պետք, ոչ մեկին, օրենքի գերակայության ստեղծումը մեր երկրի համար խիստ անհրաժեշտություն է, եւ մենք պետք է հանուն դրա գնանք եւ ազգային ժողովում օրենսդրական փոփոխություններ մտցնել։ Սիրելիներս, միայն 3 քրեական գործ Ռոբերտ Քոչարյանի դատաքննությունների ընթացքում առիթ են ունեցել մենք ունենալ, դրանցից 3-ն էլ եւ Ստեփան Սաֆարյանի վրա հարցակումը եւ մեր օֆիսի գողությունը եւ աղջկաս ընտանիքի ծեծ կրտուքը 3-ն էլ տեսանկարահանվել են, բայց հավատացեք, որ քննչական մարմինը ոչ մի տեղ չի հասել, անգամ փորձագետների միջոցով արձանագրել են, թե չեն կարողանում անհատականացնել այս լուսանկարի մարդը, ով է իրենից, ով ինչ է ներկայացնում Հայաստանի Հանրապետության քաղաքացի է, թե ոչ։ Այս կարգի խայտառակություն, որ նախաքննական մարմինը փորձագետներին էր խառնել իր աղբի հետ, ինչին ես նաև ականատես եմ եղել 2008 թվականին, երբ որ մարտի 1-ի գործով փորձագետները եւս ջաղացին Ռոբերտ Քոչարյանի եւ հաջորդ իշխանավորի Սերժ Սարգսյանի ջաղացին ջուրային լցնում, ինչ կարգի եզրակացություն ասես տալիս էին։ Ես ուզում եմ ասել, որ մեր մոտ վեյտինգը խիստ անհրաժեշտություն է, եւ այդ վեյտինգի մեջ պետք է մտնեն բոլորը, սկսած կրթական համակարգից վերջացրած մեր փորձագետներով, որովհետև այսպես այլևս այս երկիր շարունակել չի կարող, 21-րդ դարում չի կարող 3-4 10 քրեական գործ միայն կասեցնել այն պարզ պատճառով, որ իրենք անկարող են հանցագործին
հայտնաբերել տամ հայտնաբերված հանցագործին, ասել տուն գնա, որտեղ քո վրա ապացույցներ բավարար չեն։ Մենք շատ ցավոտ վիճակում ենք գտնվում, հաղորդում են տալի մարդիկ, այդ հաղորդման հետևից տարիներով քաշվում, եւ պարզվում է, որ նախաքննական մարմինները չեն կարողանում ձգել, արդարություն չեն կարողանում իրականացնել, չեն կարող քրեական դատավարության օրենսդրությամբ նախատեսած խնդիրներ իրագործել, իսկ այն երկիրը, որտեղ խնդիր չի կարողանում դրվել եւ լուծում ստանալ, այդ երկիրը դատապարտված է կործանման եւ պետականության համար, հենց մեր ինքնիշխանության համար, հենց մեր երկրի հզորացման համար դատաիրավական ռեֆորմը խիստ անհրաժեշտություն է, եւ ես հավատում եմ, որ մեր դաշինքին ձայն տալով դուք կնպաստեք մեր գործողությունների արագացմանը, մեր երկրի ոտքի կանգնելուն կնպաստեք ձեր քվեով, եւ թիվ 18-ը պետք է ձեր համար խիստ կարեւոր լինի։ Մի 2-3 օր է մնացել, որպեսզի դուք ձեր վճռական խոսքն ասեք։ Ես ուզում եմ, որ Սպիտակի բնակչությունը հասկանա, որ մեր դաշինքում բավականին բանիմաց մարդիկ կա, ովքեր կարող են համակարգային փոփոխություններին նպաստել, եւ դա հավատացեք, կարող է արվել։ Հայաստանում վիճակը այնքան ծանր չէ, ինչպես մենք տեսնում ենք։ Փոքրիկ հարցերը կարող են շատ արագ լուծում ստանալ, եւ դուք դրա արդյունքները կարող եք տեսնել։ Ընտրեք թիվ 18-ին եւ դուք կունենաք հաջողություններ։ Շնորհակալություն։ Բարև Սպիտակ, բարև Լուրի, շնորհակալություն։ Սա իսկապես վիշտեսած եւ բայց վերածնված Փյուրիկի նման վերածնված քաղաք է, սաղետ տեսած եւ այդ աղետին հաղթած քաղաք է, որովհետեւ կյանքը այստեղ շարունակվում է եւ շարունակվելու է, եւ Հայաստանը, որի համար մենք բոլորս եկել ենք այստեղ ձեզ հանդիպելու, ձեզ հետ դրա շուրջ խոսելու, պիտի այդ կյանքի գեղեցկացումը, այդ կյանքի լավացումը եւ այդ կյանքի բարգավաճումը բերի։ Աղետներ միայն բնությունը չի բերում, աղետներ երբեմն մենք ինքներս էլ մեր ձեռքով բերում ենք։ Եվ որքան էլ սպիացած չլինի Սպիտակի երկրաշարժի վերքը, մեր նահատակների ցավը այս պատերազմում, այս քաղաքի եւ այս տարածաշրջանի զոհաբերությունների վերքը, որոնց ընտանիքների առջև խոնարհվում ենք, այնուամենայնիվ այդ աղետների մի մասը մենք ենք բերել վատ շինարարությամբ, վատ վատագույն բանակային պայմանները մեր երիտասարդների համար ապահովելով, նրանց չտալով պաշտպանվածություն, նրանց չտալով այն, ինչը պարտավոր էր տալ հաղթած պետությունը։ Եվ այո, այդ պարտության հեղինակի նկարը այնտեղ կախված է, թող այլ պարտվածներ, այլ կապիտուլյանտներ չփնտրեն, այդ կապիտուլյանտների անունները ազգը լավ գիտի, եւ նրանցից մեկի նկարը կախված է, մեծադիր նկարը կախված է այս հրապարակում։ Եվ այդ աղետը բերվեց 98 թվականին, բերվեց Արցախի Հայաստանի վերամիավորման անվան տակ, եկավ եւ բաժանեց Արցախն ու Հայաստանը, ստեղծեց Ղարաբաղյան կլան կոչվածը, սեպ խրեց հայության հատվածների միջև։ Սիրելիներս, ծարավ մարդուն առաջարկվող ամեն սափոր չէ, որ ծարավը հագեստելու մասին է։ Թույնը, եթե անգամ նրա վրա գրված է Հայաստան, ծարավ չի հագեստնելու, սպանելու է դրա խմողին, եւ մենք ըմպեցինք այդ սրվակը։ Այժմ էլ մեզ դեմ են տվել կրկին թույն թունավորելու Հայաստանը, վերականգնելու գողապետությունը, վերականգնելու մաֆիան, վերականգնելու զոների բաժանումը Հայաստանով մեկ, վերականգնելու սոցիալական անհավասարությունը, հեծնելու երկիրը ազգին, իրենք դեկա
կօգտվեն էլիտար խանութներից, կհատնեն թանկարժեք շորեր, իրենց վրա կկանխեն էլիտա ցուցանակը եւ ժողովրդին ժեղ կասեն։ Չի լինելու։ Ռոբերտ Քոչարյանը անգամ 98 եւ 2003 թվականին Հայաստանի ժողովրդի ընդունելությանը չի արժանացել։ Առավել քան վստահ եմ, այժմ որևէ շանս չունի նա հեծնելու Հայաստանը։ Ինչ անունել նա դնի այն դաշինքին, որը բացի Հայաստանին եւ Հայաստանցուն եւ Հայաստանի արժանապատվության, Հայաստանի պետականության համար կռիվ տված ներդրում ունեցած մարդուն անվանարկելուց ուրիշ ոչինչ չեն առաջարկել։ Երջունեն էլ առաջարկելու։ Նա մի ձև ունի հաջողության, եթե մենք ոչինչ չանենք։ Այո, եթե չձևավորենք ոչ միայն լավ իշխանություն, որը կպահպանի Հայաստանի ինքնիշխանությունը, որը կիրականացնի մարդակենտրոն քաղաքականություններ, այլ նաև Հայաստանակենտրոն, Հայաստանաշահ, Հայաստանապաշտ ընդդիմություն, առանց 5-րդ Շարասյան, առանց պետականությունը եւ նրա հիմքերը խարխլողների ու մաշացնողների։ Հայաստանը, որի համար մենք բոլորս այստեղ ենք հավաքվել եւ շատերը բնականաբար այս աշխատավայրերից կամ բնակավայրերից հետևում են, դա այն Հայաստանն է, որտեղ արդյունաբերություն կա, այն Հայաստանն է, որտեղ գյուղատնտեսությունը նախնադարյան գործիքներով չէ եւ ոչ էլ աստծո հույսին, որտեղ արդարադատությունը մատչելի է յուրաքանչյուրին, այլ ոչ թե մի խմբի, մի ընտանիքի, մի կլանի, որտեղ 1000 դոլարանոց, չգիտեմ, միլիոնանոց շամպայններ եւ գինիներ խմում են ոչ միայն Ռոբերտ Քոչարյանի որդիները, այլ նաեւ ժողովուրդը։ Եվ սիրելի հայրենակիցներ, ռեգիոնալ մեր քաղաքները, այ Սեդան ասեց, առավել քան լավագույնը ցույց են տալիս, թե համաչափ զարգացումը որքան է ետ պահվել Հայաստանից։ Չեն մտածել, որ երբեմնի գործարաններ ունեցող, արտադրամասեր ունեցող այս քաղաքները, ինժեներական դպրոցներ ունեցող այս հասարակությունը ուղղակի կարող է անել ավելին, քան միայն խանութ աշխատացնելն է, ծխախոտ վաճառելն է, միրգ վաճառելն է եւ այլն։ Այս հասարակությունը ունենալու համար շատ երկրներ շատ բան կտային, այսպիսի աշխատասեր, աշխատանքի հակված, գիտելիքի կրթության դեպի լույսը, դեպի նորարարությունը հակված ժողովուրդ ունենալու համար։ Մեր տաղանդը սպանել են, որովհետև երկրի գլխին նստացել են անտաղանների, եւ որպեսզի իրենք Երևան խեղդել են տաղանդներին, ճանապարել են տաղանդներին Հայաստանից դուրս, հարցեր յուրաքանչյուրին, գիծված ընտանիքներ, միմյանց հետ Skype-ով եւ հեռախոսներով հաղորդակցվող հարազատներ, այդ կարոտին դեռ ադապտացել ենք, բայց ինչպես սովորենք ամեն աստծո օր այդ լավագույն ռեսուրսը կորցնելուն, մարդիկ, որոնք շենացնում են այլ երկրներ, մարդիկ, որոնք ավերացնում են այլ երկրների համախառն ներքին արդյունք եւ ոչ թե սեփական հայրենիքը։ Մեր բազում հայրենակիցներ սպասում են Հայաստանի, մեր Հայաստանի հաղթանակին, ոչ թե այն թույնի սրվակի, որի վրա փակցրել են Հայաստան անունը, այլ այս իրական Հայաստանի հաղթանակին են սպասում։ Նրանք ամեն երեկո զանգահարում են աշխարհի ամենատարբեր առաջատար ընկերություններից, ասելով, որ պատրաստ են ամեն ինչ ներդնել սեփական երկրի զարգացման համար, պատրաստ են աշխարհի հսկաներին Հայաստան բերելու համար։ Տեխնոլոգիական հսկաների մասին է խոսքը։ Մեր հեղափոխությունը եւ մեր ժողովուրդը իհարկե վայելեցին ազատության բերկրանքը, բայց հեռանկարի բերկրանքը չվայելեցին, որովհետեւ համաճարակ, պատերազմ, աշխարհի անհասկանալի քաոս, միայնակ մնացինք, բայց սիրելիներս,
Միայնակ չենք մեր հայության, մեր որդիների, մեր քույրերի եղբայրների եւ ձեր հետ միասին։ Երկիրը ունի վերակառուցման արդյականացման ծրագիր եւ այդ ծրագրերից մեկը, եթե չասեմ առաջինը, Շիրինյան Բաբաջանյան Դաշինքի նախընտրական ծրագիրն է։ Այդ ծրագիրը Հայաստանում 21-րդ դարի պատերազմներին պատրաստ բանակ, զինվորականություն, աղետները, ֆորս մաժորները, պատերազմները կանխելու, կանխազգալու, գուշակելու, չգիտեմ, ռիսկերը կանխատեսելու ունակ հետախուզություն ունենալու Հայաստանն է։ Այդ Հայաստանը այն Հայաստանն է, որը խուճապի եւ քաոսի չի մատնվելու, եթե ասված մի արասի ունենա փոքրից մինչև տարբեր մասշտաբի որևէ ֆորս մաժոր եւ նրա անվտանգային համակարգերը արագ մոբիլիզացվելու են, արագ մոբիլիզացնելու ամբողջ հասարակությանը, նրա պոտենցիալը, արագ վերականգնելու հետևանքները, ամոթը 30 տարի հետո զգալ աղետի հետքեր, ցավ միշտ ենք զգալու, բայց ապաշնորություն, թալան եւ սեփական հայրենիքը չսիրելու այսպիսի հետքեր տեսնել մեր հայրենիքում, երբ այդ իշխանությունը պիտի ընդհանրապես այստեղ և ընդհանրապես որևէ բնակավայր ոտք դնելու իրավունք չունենար, անցյալը ուսումնասիրելու համար է, անցյալը դասեր քաղելու համար է, անցյալը Հայաստանի ոչ մի բնակավայր վերադառնալու իրավունք չունի, շանս չպիտի ունենա եւ այն շանսը չպիտի տա Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Ավարտում եմ հետեւյալով. Կարփաթի ճանապարհին, որ 100-ից ավել մտահոգականներ Ժողովրդությունների ազգային ակադեմիայի ինստիտուտի ճակատագրի հեղինակ է, Ժողովրդությունների ազգային ակադեմիայի ինստիտուտների ղեկավարներ փրկություն են տեսել Ռոբերտ Քոչանի մեջ։ Այո, շատ ճիշտ եք։ Գիտեք, ուզում եմ մի հատ հարց տամ, եւ այդ հարցը տալու եմ նրանցից յուրաքանչյուրին, երբ վաղվանից եւ հետ դուրս գանք միմյանց ճանապարհի, ճանաչում ենք իրանց եւ հարցնելու եմ։ Պարոնայք, Հայաստանում գիտությունը արդյունաբերությունը քանդած մարդուն, բոլոր ձեռնարկությունները ավիրած մարդուն, փրկություն եք համարում։ Հենց ձեր գիտության ազգային ակադեմիայի ինստիտուտները ջախջախած մարդուն Հայաստանի փրկություն եք համարում։ Ասացեք, խնդրեմ, ձեր ղեկավարած ինստիտուտներում եւ հատկապես Ռոբերտ Քոչանի պաշտոնավարման տարիներին ցույց տվեք աշխարհի հեղինակավոր որ ժուրնալում եք տպվել դուք, ձեր ասպիրանտները եւ ձեր հետազոտողները։ Գակ, բացեք, բացեք ցուցանիշները եւ բարեբախտություն է, որ գոնե բնագիտական եւ ճշգրիտ գիտությունների գիտատոզական ինստիտուտների ղեկավարները չեն միացել, ամոթ ձեզ, փառք նրանց, ովքեր գիտակցել են այն գիտականներին, այն մտահոգականներին, ովքեր գիտակցել են, որ նրանք ավերել են գիտությունը, ավերել են արվեստը, ավերել են մշակույթը։ Դուք այսօր գոչուն եք համարում մարդու, ու մոլոգ ընդամենը բյուջեի միջոցները վատնել եք, սուրջ եք խմել, ցույց տվեք ձեր կերտած գիտությունը Ռոբերտ Քոչանի պաշտոնավարման 10 տարիներին, ցույց տվեք ձեր պատենտները, չունեք նմուշի համար մի հատ, չունեք հումանիտար գիտություններով զբաղվող դոկտորներ եւ պրոֆեսորներ ամենայն հարգանքով իմ հրաշալի ուրեմն դաշինքի անդամների նկատմամբ, ովքեր իսկապես հարգված գիտնականներ են։ Խոսքս վերաբերվում է այդ ուրեմն, ինչպես պարոն Շիրինյան ասաց, մաֆիային անդամակցող ինստիտուտների պարագլուխներին, որոնք փրկություն են համարում Հայաստանի մեկին, ով կործանել է Հայաստանի հեռանկարը, ով կործանել է Հայաստանի գիտությունը։ Ես ինքս նույնպես գիտության ոլորտից եմ։ Այն ինստիտուտը, որը ստեղծվել էր անկախ Հայաստանի պայմաններում, ավերվել է հենց նույն մարդու, Ռոբերտ Քոչանի օրոք։
Եվ ով է եւ մարդու տեղ ինչքան նեղ լինի, որ մնա այդ մակարդակի հույսին։ Եվ իրենք ասեն մենք ազգի մտավորականն ենք ու նեղվեն ասեն ազգը մեզ չի ճանաչում։ Մտավորականներ, որոնք 44 օրերին մի խոսք անգամ հանային չասացին սեփական ժողովրդին, ուն ցավակները արյուն էին թափում հայրենիքի համար։ Եվ վերջապես այդ մարդուն պաշտպանում է նաև մի գաստրալյոր, որը ժամանակ առ ժամանակ գալիս է Հայաստանում վարչապետ աշխատելու։ Հայաստանի ժողովրդի խոպան են ուղարկել Ռուսաստան։ Հայաստանը իր համար խոպան է։ Ժամանակ առ ժամանակ գա քաղաքապետ աշխատի, վարչապետ աշխատի, փոխվարչապետ աշխատի, հետո խռովի, հետո այսօր էլ ասի, էլի եմ ուզում գամ խոպան, որովհետև փրկություն ունի Հայաստանի, այդ փրկությունը անուն էլ չեմ ուզում տամ։ Հայաստանի փրկությունը մեր հրաշք ժողովուրդն է, շինականն է, իրական մտավորականն է, գիտնականն է, այստեղ կանգնած իմ թիկունքում մարդիկ, որոնք սեփական ժողովրդի կողքին են եղել մշտապես, և այդ Հայաստանը և այդ հեռանկարը մենք բերելու ենք միասին։ Հունիսի 20-ից հետո բարի ընտրություն Հայաստանին և հաղթանակ մեր Հայաստանին։ Սանը ջան, ուրեմն ներեցեք ընկերներ, բարեկամներ, ուրեմն այն գիտությունը, որ մեռնում է Քոչարյան Ռոբերտի հետ է, և դրանք սուտ ակադեմիկոսն են, ճարպակալած գիտնականներ, որոնք վերջերս նաև օպերային թատրոնի վերևում Կոմիտասի այդ մի խոսքով այդ տարածքում հսկայական քառակուսի մետրեով հսկայական բնակարաններ են կառուցել իրենց համար, որտեղ ոչ մի գիտաշխատող չկա, կա գիտության պարազիտներ, որոնք ինչպես ամեն տեղ են, և սրանք Քոչարյան Ռոբերտի հետ են, բայց իրական գիտությունը մեզ հետ է, այս դաշինքի հետ է։ Ուրեմն ասեմ, որպեսի աշխարհում եք, հայտարարում եմ Հայությանը դաշինքի անունից, պարոն Բաբաջանյանի հետ խորհրդակցելուց հետո։ Ուրեմն մենք ունենք գիտության առաջատարներ, շատ մեծ գիտնականներ, որոնց մենք չենք համեստության համար չենք ասում տաղանդավոր կամ հանճարգյուտեր, բայց Հայաստանում կա սենսորային կամ տվիչների գյուտի հեղինակ գիտնական, որը բազմաթիվ ուղղություններով ճեղկել է գիտության արգելքները և ստեղծել է պաշտպանական արդյունաբերության համար ուղղություն, մեկ, Հայաստանի սահմանները տվիչներով հսկել, ստեղծել է շատ-շատ բաներ, բայց նաև առաջատար է երկրաշարժի կանխատեսման և նրա ելքի կանխատեսման վերաբերյալ իր հետազոտություններով։ Դա ուրեմն Սամվել Գևորգյանն է, ֆիզմատ գիտությունների դոկտոր պրոֆեսոր, որը մեզ հետ է, նաև շատ-շատ էր, բայց հիմա, քանի որ պարոն Գևորգյանը համաձայնություն է տվել, որ ինքը ձեզ ողջույնի խոսք ասի, ես հիմա միացնում եմ իրեն և ինքը մեզ լսում է, հիմա ինքը ձեզ ողջույնի կասի այն, ինչ որ սպիտակի և ուրեմն երկրաշարժի կենտրոն հասկացող ժողովրդին առավել քան և պետության պաշտպանության առավել քան հետաքրքրող մաս է։ Երևի Սամվել ջան, միացրած ես, խնդրեմ, համեցիր, միաց, մեր խմբի կողմից, դերևս ինքնուսուցականների
կեսերից ստեղծվել է եզակի տեխնոլոգիա, հետազոտություններ իրականացնելու զգայուն սարքաշինության տեխնոլոգիա, ավելի ճիշտ տեխնոլոգիական գենոգետ պլատֆորմ, որը թույլ է տալիս 1000-10000 անգամ զգայունությունը չափումների մեծացնել։ Սկզբում դա կիրառվեց գիտության մեջ, և դա է պատճառը ինքումը ես և իմ աշխատողներից մի քանիսը 4 տարվա ընթացքում երանք ճախում են գիտության մեջ շատ նոր էֆեկտներ երևույթներ բացահայտեցինք, և մենք հասկացանք, որ այնտեղ եղած ժամանակ, որ այս տեխնոլոգիան մեր երկրին է և պետք է կիրառվի գիտական սարքաշինության մեջ, ոչ միայն գիտության մեջ, և ող մենի երկիր։ Այս պահերից սկսած մենք, քանի որ մեր երկրի համար շատ կարևոր էր երկրաշարժը և նրա պատճառած արետը, առաջինը փորձեցինք իրավել երկրաշարժը կանխավ գուշակելու հարցում, որովհետև մեր տեխնոլոգիայի առավելություններից մեկը, հիմնական առավելությունն է, որ շատ դանդաղ ընթացող պրոցեսներն են մեծ քանիչապ վերածվում հակառակ բոլոր եղածների աշխարհում։ Եվ մենք ստեղծեցինք նոր սկզբունքով գործող սեյսմիկ սարքը, բայց այն ժամանակ Քոչարյանի իշխանությունը, իմանալով այդ մասին, չգնահատեց դա, չնայած սեյսմիկ պաշտպանության ազգային ծառայության ղեկավարը այն ժամանակ ասաց, որ սա ապագայի մեծ ծառայությամբ ապագայի սարք է դառնալ։ Հետո իհարկե Հայաստանում գատա ընկերության շնորհիվ գիտության և առաջատար տեխնոլոգիայի ազգային հիմնադրամի մենք անցանք արվեստայնացման գիտական արդյունքների կուրս և սկսեցինք քայլ առ քայլ այս տեխնոլոգիան գիտությունից դա կիրառել նաև ցանկաշինության մեջ, և առաջինը դա սեյսմիկ սարքերն էին, որոնց շնորհիվ մենք 2008-2009 թվականներին միջազգային տեխնոլոգիական մրցույթներում մասնակցելով 1500 աշխարհով մեկ 1500 ընկերությունների, գիտական կենտրոնների, ինստիտուտների համալսարանների մեջ գրավելենք, գնելենք այդ հաշվի մեջ և գավաթներ ենք ստացել, ու այսպես սկսեց տեխնոլոգիան քայլ անել, առաջինը որ սեյսմիկ դետեկտորները մենք ստեղծեցինք սեյսմիկ սարքեր, փորձեցինք կիրառել նաև, քանի որ սեյսմիկ բնակավարում գործնականորեն մեզ արգելեցին կիրառել, որպեսզի հասկանանք, թե ինչ մակարդակի հասանք, Տիգրան Սարգսյանի կառավարությունը 4 նախարարների նախարարությունների նաշտով ստեղծեց, ստիպած նորվեգացների պահանջով, Նորվեգիայի սեյսմիկ կենտրոնին, ես քննարկել մի քանի ամիսից արդեն պաշտական 12 հոգի անդամները միաձայն որոշում կայացրին, որ պետք է սեյսմիկ սարք ստեղծվի, և Գառնիում դրվի մի կես տարի փորձարկվի համակվի եղածների հետ, որ հետո առաջ գնալ, բայց այդպես էլ $30,000 չգտան մեզ այդ սարքը ստեղծելու, տեսնելով որ այդ բնակավարում մեզ ոչինչ չի սպասվում, մենք սկսեցինք սեյսմիկ սարքը կիրառել սահմանների հսկողությունը ապահովելու համար, առաջ անցնելով ասեմ, որ հենց տակավին մի շաբաթ 10 օր առաջ Ամերիկայի ամենակենտրոնական Review of Scientific Instruments անցագրում շատ մեծ հաջողությամբ լույս է տեսել մեր նոր արդյունքը, որտեղ բացահայտ նշվում է, որ մենք ռեկորդային արդյունքներ ենք ցուցադրում, օրինակ մարդու քայլերը փափուկ հողի վրա աշխարհում գործող բոլոր սենսորները, բոլոր ընկերությունների շարժումը, ակտիվությունը նկատում են մինչև 50 մետր հեռավորության վրա, իսկ քայլերը չեն կարողանում ապրել, իսկ մեր տեխնոլոգիան ստեղծած արդեն մինչև 2016 թվական արդյունքներով հիմա ավելի ենք առաջացել, մինչև 400 մետրը հատած քայլերը հաշվում են, դուք պատկերացնում եք, թե եթե երկու սենսորային շերտերով մենք մանենք սահմանի վրա մեր սենսորները տեղադրենք, ապա կիլոմետրանոց շերտ ունենանք, հակառակորդը մտնի այդ շերտ, այսպիսի հնարավորություններով տեխնոլոգիան մեր Սերժ Ալեքսանդրյանի իշխանության ժամանակ վաստորեն և մինիստրության զինվորական և ակադեմիայի ղեկավարության և շատ պետական գործիչներ ուղղակի արհամարեցին, իրանք փորձում էին մեզնից խլել ծառայեցնել 3-րդ երկրի շահերին, մենք կարողացանք դա պահպանել։ Հիմա ասածս նա է, որ այս տեխնոլոգիան արդեն կիրառվում է ոչ միայն սեյսմիկ հսկողության, շատ շուտով մենք վերջին փորձարկումների ենք գնալու
Ամերիկայի ուրեմն սահմանային շերտում որպեսզի թունելների մեջ գետնիտակ շարժումները գրանցենք եւ դրանից հետո սպասում է շատ լուրջ ֆինանսավորում։ Հիմա էլ մենք ունենք լուրջ ֆինանսավորում դրսի դեմ, մեր հիմնական ֆինանսները եղել են դրսից, մեր թուրքա հայերի ներդրումների աշուն եւ այլ ամերիկացիների արդեն մոտավորապես 10 տարի մենք այդպես ենք ֆինանսավորում աշխատանքներ առաջ տանելու։ Բայց այս տեխնոլոգիան կարող է նաև կիրառվել, մենք շատ լուրջ արդյունքներ ունենք բժշկական ախտորոշման մեջ։ Այսօրվա դրությամբ մենք 26 ուղություն ունենք, որից 4-ն ենք ընդամենը սկսել առաջ տանել, եւ այս ամեն ինչ խոսում են մասին, որ եթե Շիրինյան Բաբաջանյան Դաշինքը ձեր համազանությամբ հնարավորություն ունենա ասել այդ ժողով, ապա իրենք հստակում են դնել այս հարցը պետական ուշադրության արժանացնելու, ինչ կտա այս տեխնոլոգիան Հայաստանի շահը։ Ռազմավարական նշանակության մեջ ունենալ տեխնոլոգիա, համաշխարհային ճանաչում ունենա Հայաստանը իր տեխնոլոգիայով։ Մենք արդեն այդ ճանաչումը որպես դիտական ստացել ենք 8-9 թվականների տեխնոլոգիական միջազգային մրցումները հաղթելով, ավտոմեի դնելով, այդ դա կլինի արդեն ուրիշ մակարդակի ճանաչում։ Օրենքով կավելանան մեր աշխատատեղերը, դա երկրին կբերի մեծ եկամուտի աղբյուրը հանգիստանալ։ Երկիրը կունենա օր-օրի վրա աճող տեխնոլոգիական ներուժ, և Հայաստանի արտաքին սահմանները աննկատ շերտով կբացվեն, որ այսօրվա դրությամբ պատկերացնում եք, մոտ 100 մետրից կրակող թնդանոթը մենք կարող ենք զգալ, 10 կիլոմետրից հեռու շարժվող տանկի շարժումը մենք Բաղրամյան ուրեմն կրակադաշտում այդ փոստերը ապրիլ մինչ տարի առաջ արել ենք, զգալ տանկը, որ ավելի երվից կզգան, քան ինքը կարող է իր թնդավատի ձողով կրակի և մեր վրա ակտի։ Մարդու ակտիվությունը կիլոմետր հեռավորությամբ, իր քայլերը այսօր մինչև 400 մետր հեռավորությունից շատ, բայց ինքը մեր սահմանները աննկատ կհսկվի, չհաշված, որ դա կարող է լինել սարի հետևում, կարող է լինել սարերի հետևում, մյուս մեթոդները այդ դեպքում չնաշխատում և գալ չունեն։ Այնպես որ մենք ունենանք նաև մեր հարկածների բժշկական ախտորոշման բազմաթիվ նոր մեթոդներ, որոնք հնարավորությունով դեպի դերազանցում են հեռախոսները։ Անտոնիլո մասը, որ առաջագործական Հայաստանի Շիրինյան Բաբաջանյան Դաշինքի ծրագրերը շատ իրական են և մեծ հավատ եմ մեր շնչում, և ես հորդորում եմ ձեզ ճիշտ կողմնորոշվել և լայնը տալ հարգված և գրական մարդության այդ Դաշինքին, որոնք առաջին մոտ 15 ուրեմն անդամներին ես անդամ ճանաչում եմ և շատ ողջունում եմ իրանց այդ ցուցակում լինելը, հորդորում եմ ձեզ լայնը տալ Դաշինքին, Շիրինյան Բաբաջանյան ուշադրության համար։ Ավրան սիրելի բարեկամներ, պարզեմ, որ ես ձայնը փոխանցում եմ մեր հարգարժան կոլեգային, իմ ընկերոջը, բարեկամին արդեն, բայց ասեմ, որ ուրեմն մեռնող ճակերտներում ակադեմիական գիտությունը իր չստեղծողներով գողապետության հետ է, Քոչարյան Ռոբերտի, իսկ նոր ֆիզիկան, նոր փիլիսոփայությունը, նոր քաղաքագիտությունը, նոր ուրեմն հոգեբանությունը, նոր կենսաբանությունը, որտեղ ես ունեմ լավագույն բարեկամներ եւ այլն, ձեզ հետ են, մեզ հետ են, ուրեմն մահ գողապետության իր բոլոր շահառուներով։ Հարգելի սպիտակցիներ, սիրելի ազգագիցներ, նաև նրանք, ովքեր այս պահին մեզ առցանց հետևում են, ի Հայաստան, ի Սփյուռք, Արցախ, բոլորի համայն հայության ուշադրությունը կենտրոնացել է Հայաստանում, որովհետև առաջիկա օրերը, զարգացումները ճակատագրական են լինելու Հայաստանի համար։ Ըստ էության որոշվելու է Հայաստանի լինել, չլինելու հարցը։ Հայաստանը
կշարունակի իր գոյությունը որպես անկախ, ազատ, ժողովրդավար երկիր, թե կդառնա մի մեծ կայսրության գուբերնիա, ծայրամասային մի երկրամաս. Մենք այստեղ ենք, որպեսզի երաշխավորենք մեր երկրի անկախ և ժողովրդավար ընթացքը. Մենք այստեղ ենք, որպեսզի Հայաստանը լինի, իսկ գողապետերը մեռնեն. Նրանք, ովքեր պատերազմ են հայտարել մեր երկրին, մեր պետությանն ու պետականությանը, մեր ժողովրդավար հեռանկարին, նրանք չպիտի որևէ շանս, որևէ հնարավորություն ստանան մեր երկրում, մեր քաղաքական միջավայրում տեղ ունենալ։ Այս ընտրություններում նրանց մասնակցությունն իսկապես ամոթալի է։ Եվ ամոթը բոլորինս է, որտեղ Բաթում լինելու փոխարեն այս մարդիկ քաղաքական հայտ են ներկայացրել, և այս ընտրություններում նստած օրեր ու ժամեր են հաշվում, հետնել ինչ-որ նազիր վեզիրների ու ժիլետների նշանակումներ են անում։ Իսկ սրանց Աստված մի արած է հաղթանակը ազգային ժողովում որևէ ձևաչափով նրանց հայտնվելը Հայաստանի պարտությունն է։ Եվ մենք պիտի որոշենք Հայաստանը այս ճակատամարտում պիտի հաղթի թե պարտվի։ Մենք այս կենթանի պատով ապահովելու ենք մեր երկրի թիկունքային ապահովությունը և երաշխավորելու ենք, որ որևէ ոտնձգություն, որևէ հարձակում մեր պետության դեմ, ժողովրդի իշխանության դեմ, ժողովրդի կամարտահայտության դեմ չպիտի տեղի ունենա։ Եվ մենք որևէ բան չենք խնայելու հասնելու համար բաղձալի արդյունքի։ Չնայած ակադեմիկոսները, կաթողիկոսները, գիտնականները, ֆսևդո, այսպես գիտության ներկայացուցիչները հեր չտալով առաջիկա ժամերին, օրերին իրենց անվերապա զորակցությունն են հայտնելու այս տմարդին, մենք շարունակելու ենք մնալ գիտության կողքին, գիտնականի կողքին, իրական արդյունք ստեղծող գիտնականի կողքին, ուսուցչի կողքին, մանկավարժի կողքին, նրանք, ովքեր օրնի բուն հասկանում են իրենց գործի արժեքը, իրենց անելիքը, իրենց առաքելությունը, մենք անվերապահորեն մնում ենք մեր առողջապահության համակարգի մշակների կողքին, բժիշկների, բուժաշխատողների կողքին, փոքր և միջին բիզնեսի ներկայացուցիչների կողքին, մենք այս դաշինքը նկատում ենք ձեր սեփականությունը և միասնաբար ծրագրում ենք պատրաստվել Հայաստանի թռիչքին։ Այդ թռիչքը մոտ է, այդ թռիչքը իրական է, և մենք պարտավոր ենք 44 օրյա
Արհավիրք դարձած պատերազմից հետո հենց այս թրիչքի դրամաբանությամբ ոտքի կանգնենք, շտկենք մեր մեջքը և պատրաստվենք նվաճումների, ներքին, արտաքին, քաղաքական, բոլոր ուղություններով։ Մենք այլևս չենք կարող խարխապել խավարի ու մթության մեջ։ 30 տարի մեզ համուզել են, որ գոյություն ունի մի անվտանգության համակարգ, որը կարող է ապահովել մեր երկրի անվտանգությունը, սահմանների անձեռմխելիությունը, մեր երկրի ինքնիշխանությունը։ Օրերի մեջ պարզվեց, որ այդ բոլորը կեղծիք է, սուտ է, և մենք ըստ էության զրոից ոչ միայն պետություն կառուցելու անհրաժեշտություն ունենք, այլև զրոից անվտանգության համակարգ ստեղծելու պարտադրանքի առաջ ենք, և մենք դա անելու ենք, և մենք ամենայն բծախնդրությամբ պատկերացում ունենք մեր անելիքի, որովհետև ունենք համապատասխան կամք, կարողություններ, գիտելիք, ունենք ձեզ և ունենք բազմահազար այն կարող ուժերին, գիտնականներին, ովքեր աջակցում են անվերապահորեն մեզ այս քաղաքական մրցավազքի ընթացքում։ Այս ամենից զատ ես ուզում եմ վկայաբերել, որ մենք հենվում ենք մեր միակ ռազմավարական գործընկերոջ վրա։ Այս առաքելությունը իրագործելի է, եթե հենվենք այդ ռազմավարական գործընկերոջ վրա։ Այդ ռազմավարական գործընկերը մեր սփյուռքն է, մեր կարողունակ և գիտելիք ունեցող այն հայրենակիցները, ովքեր ես հանցագործների պատճառով տնավեր են դարձել, դուրս են եկել մեր երկրից և սպասում են Հայաստանի թռիչքի մեկնարկին, որպեսզի մենք բոլորս միասին օրնիբուն աշխատանքով թևթիկունք դարձած կարողանանք ոտքի կանգնել։ Մենք չունենք այլ ընտրանք, Հայաստանը չունի այլ ընտրանք, Հայաստանը դատապարտված է հաղթանակի, և այդ հաղթանակը մենք միասնաբար տոնելու և նվաճելու ենք։ Մենք պատրաստվում ենք օրնիբուն աշխատանքի, կարգապահ աշխատանքի, և հրավիրում ենք բոլորիդ միանալ այդ գործին, մեր բոլորի սրբազան պարտականությանը։ Բոլորսի գործ և դպա հաղթանակ։ Դաշտում միամեղ լրություն էր դինում,